Եթե ձեզ առաջարկվի զբաղեցնել ԱԱԾ տնօրենի պաշտոնը, դուք կհամաձայնեք? Եկեք նախապես ես ոչ մի բան չասեմ։ Եկեք, ես ոչ մի քննարկում չի եղել։ Այս պահին ես տնօրենի պարտականությունները ժամանակավոր կատարող եմ, ես ստիպված եմ անել այն ամենը, ինչ որ իմ վրա դրված է։ Ցանկություն չէ, կներեք, մի քիչ սկալա, կներեք։ Ցանկություն շարունակելու ընդհանուր առմամբ ձեզ ես պաշտոնում տեսնող եք։ Երբ որ առաջարկություն կլինի, մենք հետ վաղ կխոսենք։